համահայկական աշխարհագրականը ներկայացնում է։ Հայրս ոսկերիչ է, մայրս դպրոցում ռուսաց լեզու և գրականություն էր դասավանդում։ Իմ նախնիները և հորս և մորս կողմից Ղարսից էին։ Նրանք փրկվել էին ցեղասպանությունից։ Պետք է ասեմ, որ տատերիս ու պապերիս պատմությունները այդ աղետալի դեպքերի մասին խորը հետք են թողել իմ հիշողություններում։ Մայրս Դոնեցկում է ծնվել, ասում է, որ միշտ երազել է երաժիշտ դառնալու մասին, բայց հասկանում է, այդ հետպատերազմյան տարիներին ամեն ինչ այդքան էլ հեշտ չէր։ Փաստորեն մորս համար դա չիրականացած երազանք էր, և նա ինձ քրոջ սու եղբորս պարտադիր կերպով ուղարկեց երաժշտական դպրոց։ Անկեղծ լինեմ, երաժշտության հանդեպ սերն ինձ մոտ նման չէր սիրո առաջին հայացքից։ Ինձ մոտ այն ձևավորվեց 6-րդ դասարանում, այդ ժամանակ ես սկսեցի լրջորեն զբաղվել երաժշտությամբ։ 8-րդ դասարանում ընդունվեցի Չայկովսկու անվան երաժշտական դպրոց, հրաշալի դաշնակահար ու մանկավարժ Ամալիա Բայբուրցյանի դասարան։ Տասնամյա կրթություն ստանալուց հետո ես ընդունվեցի կոնսերվատորիա, սակայն ընդամենը 1 տարի սովորեցի, քանի որ այդ տարիքում, ինչպես հաճախ է լինում, ինչ-որ նոր բան էի ուզում փորձել։ Ես այդպես էլ արեցի, որոշեցի կրթությունս շարունակել Գերմանիայում, մեկնեցի Ֆրայբուրգ, ընդունվեցի կոնսերվատորիա։ Ասեմ, որ ինձ ուրախացրեց մի փաստ, որ այնտեղ շատ էին հայ ուսանողները։ Միայն Չայկովսկու դպրոցի շրջանավարտներից 5-6 հոգի կային այնտեղ։ Փաստորեն ես իրականացրել էի իմ ցանկությունը, տեղափոխվել էի նոր երկիր, սակայն ընկերական շրջապատս չէր փոխվել։ Դա ինձ շատ օգնեց, քանի որ գերմաներեն չգիտեի։ Ընդունելության ժամանակ ես միայն նվագում էի և լեզուն հարկավոր չէր, բայց այնտեղ ապրել առանց գերմաներեն իմանալու իհարկե դժվար կլիներ։ Ես ժամանակի ընթացքում իհարկե սովորեցի լեզուն, ավարտեցի հիմնական ուսումս, հետո նաև ասպիրանտուրան, որոշ ժամանակ մնացի Ֆրայբուրգում, որտեղ նաև դասավանդում էի ու հանդես գալիս համերգներով։ Հետո որոշեցի կատարելագործել իմ գիտելիքները, ընդունվելով Ցյուրիխի կոնսերվատորիա։ Այդպես 15 տարի առաջ տեղափոխվեցի Ցյուրիխ ու մինչորս բնակվում եմ այստեղ։ Երաժշտական կյանքը Ցյուրիխում իհարկե ավելի աշխույժ էր։ Մի քանի տարվա ընթացքում ես ձայնագրեցի 4 երաժշտական ալբոմ, և իմ առաջին ալբոմը, որը կոչվում էր Հայկական մանրապատումներ, մեծ հաջողություն ունեցավ։
Այն ամփոփում էր Կոմիտասից մինչև հայ ժամանակակից երաժշտությունը։ 15 տարի առաջ դա համարվում էր նորություն երաժշտական ասպարեզում։ Քանի որ Արամ Խաչատրյանի ստեղծագործություններից բացի, ես որոշեցի կատարել այլ հետաքրքիր կոմպոզիտորների գործեր, նրանց արժեքավոր ստեղծագործությունները, որոնք արժանի են ունենալու լսարան և սիրվելու հանրության կողմից։ Ես հպարտանում եմ իմ կատարած աշխատանքով։ Շվեցարիայում հաճախակի էին կազմակերպվում համերգներ։ Հիմա, երբ վերհիշում եմ իմ անցած ուղին, իսկ դա մոտավորապես 27 տարի է, մի հետաքրքիր բան եմ նկատում։ Եվրոպա տեղափոխվելուց հետո միայն սկսեցի խորությամբ գիտակցել իմ արմատները։ Հասկացա, ով եմ ես և ինչ եմ անում։ Երբ եկա Եվրոպա, ընդամենը 19 տարեկան էի և ուզում էի իմ տեղը գտնել այս երկրում։ Երբ արդեն քիչ թե շատ կայացել էի որպես երաժիշտ, ինձ ճանաչողները միշտ հարցնում էին, թե որտեղից են իմ արմատները, և ես ստիպված էի բոլորին բացատրել, որ իմ հայրենիքը Հայաստանն է։ Մեծ էր մարդկանց հետաքրքրությունը, թե ինչ երկիր է Հայաստանը, ինչ պատմություն ու մշակույթ ունի։ Նկատեցի, որ ժամանակի ընթացքում սկսել եմ ավելի գիտակցաբար մոտենալ այդ հարցին, և պետք է ասեմ, որ այդ գործընթացը շարունակվում է մինչ օրս։ Ես ավելի ու ավելի լավ եմ ճանաչում իմ արմատները, հասկանում եմ, թե որքան կարևոր է այստեղ ապրելով պահպանել այդ ամենը, և ոչ պակաս կարևոր է այն ներկայացնել օտարներին։ Այս ամենը հասկանալուց հետո ես սկսեցի ավելի ակտիվ ու նպատակասլաց գործունեություն ծավալել հայկական մշակույթի տարածման ուղղությամբ։ Զգում եմ, որ այն մարդիկ, ովքեր ապրում են այստեղ և ակտիվ կյանք են վարում, շփվում են հետաքրքիր մարդկանց հետ, ունեն մեծ միջավայր, շատ կարևոր է հենց նրանց շրջանում ներկայացնել Հայաստանը իր ողջ հմայքով, քանի որ մեր երկիրը այդ առումով փայլում է, ցավոք այստեղ քչերը գիտեն Հայաստանի մասին։ Այդպես ես որոշեցի ստեղծել Հայ-Շվեցարական Մշակութային Ասոցիացիա։ Նպատակը մեկն էր՝ մշակութային կամուրջ ստեղծել Հայաստանի և Շվեցարիայի միջև։ Շվեցարիայում կազմակերպվում են համերգներ հայ երաժիշտների մասնակցությամբ։ Ներկայանում են այնպիսի արժանավոր երաժիշտներ, ինչպիսիք են Սվետլանա Նավասարդյանը, Արամ Թալալյանը, Նաղարշ և Գյուրջիև անսամբլերը, որոնց համերգները բուրըն ընդունելության են արժանանում։ Ինչպես նաև շվեցարացի երաժիշտների հետ համերգներ են կազմակերպել Հայաստանում։ Ես սիրում եմ Շվեցարիան և 15 տարի ապրելով Ցյուրիխում այն դարձել է իմ երկրորդ տունը։ Նույնիսկ երբ Հայաստանում եմ, հասցնում եմ կարոտել Ցյուրիխը, իսկ եթե կարոտում եմ, ուրեմն այն ինձ հարազատ է։ Ահա թե ինչու ինձ համար կարևոր է, որ այդ փոխադարձ շփումը որքան հնարավոր է հաճախակի դառնա, որովհետև վստահ եմ, երկու ազգերն էլ շատ բան ունեն միմյանցից սովորելու։ Օրինակ, մենք հայերս շատ շփվող ենք, ընկերասեր ժողովուրդ ենք, ինչը գովելի է, իսկ շվեցարացիները ունեն այլ աշխարհընկալում։ Նրանք յուրաքանչյուր խնդիր սիրում են խորը ուսումնասիրել, հասնել արմատներին, գտնել լուծման տարբերակներ, եղանակներ, հենց այս մոտեցումն է հայերիս մոտ կարծես թե պակասում։ Փոխադարձ շփման դեպքում հարկավոր է կիսվել փորձով, մշակույթով։ Երևի դա էր պատճառը, որ ես 2 տարի առաջ սկսեցի զբաղվել հայկական գինու արտահանմամբ։
քանի որ վստահ եմ, որ գինին ու երաժշտությունը ստեղծված են միմյանց լրացնելու համար։ Որպեսզի ներկայացնես քո երկիրը, դրա տարբերակներից մեկն էլ կարող է լինել հայկական գինին, որն իսկապես մեր գանձերից մեկն է։ Պետք է ասեմ, որ այդ միտքն ինձ այնքան գրավեց, որ իմ երաժշտական կարիերան կարծես թե երկրորդ պլան անցավ։ Ես սկսեցի ավելի խորը ուսումնասիրել գինու ստեղծման պատմությունը։ Այդ նպատակով մի քանի ամիս ապրեցի Հայաստանում, խոսեցի տեղի մասնագետների հետ և ընտրեցի խաղողի այն տեսակները, որոնցից պատրաստված գինին դուր կգար շվեցարացուն և հեշտ կընդունվեր։ Ինձ հաջողվեց իրականացնել իմ մտահղացումը։ Ես ստեղծեցի իմ ընկերությունը։ Անվան ընտրությունը մտածված էր։ Ինձ գրավեց Heritage անունը, որը թարգմանաբար նշանակում է ժառանգություն, իսկ դա այն է, ինչով ես ուզում էի կիսվել օտար երկրում, ցույց տալ գինու հայկական ժառանգությունը։ Ես միշտ ասում եմ իմ շվեցարացի ընկերներին կամ գնորդներին, որ եթե ուզում եք հասկանալ գինու համը, պետք է ծանոթանաք հայկական գինեգործությանը։ Գինու ծագման երկիրը Հայաստանն է, և դրա ապացույցը 2011 թվականին Վայոց Ձորի մարզում հայտնաբերված Արենիի քարանձավն է, որի պեղումները շարունակվում են մինչ օրս։ Ոչ մեկ չգիտի, երբ կավարտվեն պեղումները, քանի որ ամեն անգամ հայտնաբերվում են նոր գտածոներ։ Դրանցից ամենահետաքրքիրը ԴՆԹ ուսումնասիրության ուղարկված սերմն էր, որից պարզ դարձավ, որ խաղողի այդ տեսակը 6000 տարվա վաղեմություն ունի, և այդ ընթացքում ոչ մի փոփոխություն չի կրել։ Դա ապշեցուցիչ փաստ է։ Այսօր իհարկե օգտագործվում են նոր տեխնոլոգիաներ, բայց տեսակը նույնն է, ինչ 6000 տարի առաջ էր։ Կան նաև պատմիչների վկայություններ, որոնք գրում են այն մասին, որ հին ժամանակներում Հայաստանը հայտնի էր իր գինու արտադրությամբ։ Եփրատ և Տիգրիս գետերով հայերը գինի են տեղափոխել Բաբելոն, Եգիպտոս, Հունաստան, այսինքն տեսնում եք, որ մենք ունենք իսկապես գինեգործության հարուստ պատմություն, որը պետք է լսեն ու ճանաչեն օտարները։ Այստեղ մարդիկ սիրում են իմ գինու արտադրանքը։ Երկու տարվա ընթացքում ինչ այն կաշուկայում հայկական գինու մասին գրել են հեղինակավոր ամսագրեր, այն ներկայացվել է հեռուստահաղորդումների ժամանակ։ Մենք նաև իրականացրեցինք նոր նախագիծ հայկական և ֆրանսիական գինիների համտեսում, որն ուղեկցվեց համերգային ծրագրով։ Դա երկրների ու մշակույթների կարևոր միությունն է, իսկ գինին ու երաժշտությունը, ինչպես արդեն ասացի, լրացնում են միմյանց։ Դու կարող ես լսել լավ երաժշտություն ու միաժամանակ վայելել անկրկնելի գինի։ Հիմա ձեզ ցույց կտամ գինու այսպես կոչված նկուղը, որը գտնվում է հին քաղաքի բակերից մեկում։ Այն Ցյուրիխի կենտրոնում է։ Այսպիսի կոլորիտային շինությունների հաճախակի կարելի է հանդիպել քաղաքում։ Սրանք 250-300 տարվա պատմություն ունեցող հին տներ են և գտնվում են կառավարության հսկողության ներքո։ Ահա համեցեք ներս։ Այստեղ մենք հյուրերի համար կազմակերպում են գինու համտեսումներ։ Երբ ընտրում էի այս վայրը, չէի ուզում, որ այն հիշեցնի գինու մառան։ Ցանկացա ստեղծել մի հարմարավետ վայր, որտեղ այցելուները կարող են զգալ Հայաստանի բույրը, որտեղ կարելի է նստել ու հանգիստ զրուցել վայելելով հայկական գինին, խոսելով հայկական մշակույթի մասին։ Հուսով եմ ինձ մոտ ստացվել է։ Так, у нас здесь каждый шкафчик имеет своего продукта. Ամեն պահարանում կարող եք տեսնել տարբեր գինիների տեսակներ։ Ну здесь у нас бывают презентации, где ну человек 25 вот так умещается, и это всегда Այստեղ հավաքվում են մոտ 25 հյուրեր, որոնց հետ անցկացնում ենք հաճելի ու հետաքրքիր ժամանակ։ Ինձ ամենաշատ նուրախացնում է այն, որ հյուրերի մեծ մասը շվեցարացիներ են, գալիս են նաև իտալացիներ, պորտուգալացիներ։ Մենք հանդիպում էինք կազմակերպել նաև շվեցարական և իտալական գինու ակումբների համար։ Ուրախ եմ, որ իմ հյուրերը հավանում են մեր արտադրանքը։ Կազմակերպում ենք նաև փոքրիկ ցուցահանդեսներ։ Այս պահին կարող եք տեսնել Շվեցարիայի իմ լավագույն բարեկամ Գաբիլա Ֆերշի աշխատանքները։ Դրանից առաջ այստեղ ներկայացված էին հայ նկարչուհի Ռիտա Ոսկանյանի ստեղծագործությունները, որոնք մեծ հաջողություն ունեցան։ Մարդիկ ոչ միայն հետաքրքրվում էին, այլև գնում նկարները, ինչը կարծում եմ ողջունելի է։ Այսինքն այստեղ ոչ միայն գինիներ են, այլև արվեստ։ Ես փորձում եմ այս ճանապարհով պատմել մեր ազգային արժեքների մասին։ Այս տարազը տեսնելով մարդիկ հաճախ ինձ հարցնում են. արդյոք այն կրում եմ, թե ոչ։ Такой кусочек Армении,
Սա էլ Հայաստանի մի կտորն է այն ազգային կոլորիտ է ստեղծում. Это наш ассортимент наших вин, которые у нас сейчас на данный момент. Այստեղ մեր գինիների 8 հայտնի բրենդներն են ներկայացված, որոնք ներկրում ենք Հայաստանից. Սպիտակ, կարմիր, վարդագույն, որոնք յուրահատուկ համ ունեն. Սա հատուկ տուփ է, որը կարելի է անվանել ճանաչողական։ Ինչու? Որովհետև այն մարդիկ, ովքեր ծանոթ չեն հայկական գինուն, այս տուփում կարող են գտնել մեր առաջարկած տարբեր տեսակները, որոնի դեպ մեծ պահանջարկ ունի։ Այս տուփերը նկարազարդում է Ռիտա Ոսկանյանը, բոլորը եզակի են և չեն կրկնվում դրանց նախշերը։